hiçbir şey olmayacağına gelin. Ben zaten çetiriyorum. Zvakta vicakı, yamın azı yine ortanasın tıbakanı, çanaşı vazgın sarısyanıyım. Ve o pes kerov, te uçuna veç tıbakanı çın çanaşı. O pes kerov haraparaka hos, başını gari çıkarmım. Yer çanaşıların yapıyorum ben. Yamın enjamınak istersin ben. Veradarçı, yamın hanaravuruçun, miyocun. Հակ կուսակցությունը մեր հակ գապելյանի ղեկավարության և այդ ժամանակ մեր ժամտեր Գուրանյանը, Վազգան Սարգսյանը, Էդվարդ Մելիտոնյանը, ուրեմն բոլորս հավաքված ենք մի ասպես ասած տանիքի տակ և դրանք Մանտիրոսյանն էր, որ շատ խմուտ լցված էր ոչ թե այդ գործին, այլ լցված էր ազգային բարոբանը մշակույթը պաշտպանելու և նոր գրականությունը ևս մի անգամ վերաստեղծելու արժեքավորելու համար։ Դրանը նա միշտ ասում էր, որ Վազգենը որպես գրող առաջերդին գրող է, արձակագիր ժողովրդի սրտից դուրս եկած մարդ, և նրան ամեն ինչ տրվում էր մշակույթի գրեթե բոլոր ուղղորդները տրվում էր նրան, թե որպես դերասան, թե որպես սցենարիստ, թե որպես ուրեմն արձակագիր, և սիրում էր հայկական բարոբանը, պատմությունը, և կարծես թե հարցի փորձության փոխարեն փողի փորձությունն էր իր շուրջը, որտեղ ինքը փողից էր եկել, և այդ փողը ինքսիքան ամեն օր որ բացում էր առավոտը, մասիսներն էր, և ինչպես ինքն էր ասում Վազգան Սարգսյանը հետագայում, իմ առջև տեսնում են մասիսները, և ես մյուս գագաթին, Նոյին, որը տեսնում եմ բարձր, հանսաման բարձր, ոչ թե հուշարձանի մարդու տեսքով, որը կարծես թե կարելի է դարձնել ուրեմն արձան, ինչպես ուրեմն ուրիշ երկրներում, բայց այստեղ ինքը նոր է, ինքստյան վերաստեղծելու է, և այն նորի այն հետքերով մենք պետք է գնայինք. Այն հետքերով ինքը ինչպես եկել է, ինչպես հիմնել է, ինչպես արարել է, ինչպես տրվել է, ինչպես պայքարել է, ինչպես բնության աղետների դեմ այնպես էլ շուրջ բոլորը, ինչպես է տարածել ցեղը մարդկային երկրորդ արքան. Մենք էլ հիմա մեզ իրավունք է տրվել, որ մենք ինքներս կերտենք մեր ապագան, ոչ մի անգամ այսքան մոտ չենք եղել հաղթանակի, և որ ազգային զարտոնքը և միասնության գաղափարը օդի մեջ պայթում էր, և պայթում էր այնպես, որ մենք առաջին անգամ գերխնդի ունենք ստեղծելու հայոց ազգային բանակ։ Այս պահից ես ուզում եմ ոչ թե մենք մի քիչ բանակի վրա կենտրոնանանք, այլ կենտրոնանանք նաև նրանով, թե ինչի այդպես որոշեց, որ Վազգեն Սարգսյանը դերի։ Անպայմանորեն բանակաշինության մեջ ինքն իրեն փորձ է, նոր հետո մտներ ասպարես, թե շատերին թվում է, թե տնտեսությունը, կրթությունը իր, որը որ կարծես թե բազմակողման էր, կրթությունը իր անցած ճանապարհը այնքան էլ հնարավոր չի տնտեսությունը բարձրացնել, ինչպես բանակը, որ մի փոքր տնտեսություն էր, ուրեմն Հայաստանի մեջ մի փոքր Հայաստան և փոքր տնտեսության, որ հիմնեց գրեթե ոչնչից, Հայաստանում մենք ունենք ընդամենը մի փոքրիկ երկու զորամաս, 7-րդ բանակի և ոչ մի հայկական ուսումնական հաստատություն, ռազմաուսումնական հաստատություն, և ոչ մի այնպիսի բան, որ Հայաստանը լիարժեքորեն հայը կարողանա ծառայել Հայաստանում կամ հայը պաշտպանել իր սահմանները։ Ինչպես գիտեք, մենք պաշտպանում ենք բոլոր սահմանները, բացի Հայաստանի սահմաններից։ Եվ դրա համար Հայաստանի սահմանները, բացի որ մենք նկատի ունենք Թուրքիան, Իրանը, Վրաստանը ինքնին, բայց
Ադրբեջանը երբեք նկատի չունենք, որտեղ սովետական միության գազում էր, և այդ սահմանը երբեք գծված չէր այնպես, բացի մարտնչումներից ու հողերի ու ջրամբարների կառուցումից, որ մեր սահմանից դուրս էր կամ ներս, կամ ոնց որ Վլադիմիր Մովսիսյանն էր ասում, երբ որ իրան թուրքերը գերի վերցրեցին ու գցեցին մի գում, գերամներ անկան գլխին, ասում է, այդտեղ ես խելքի եկա, որ մեր սահմանները պետք է անպայմանորեն առաջ տանենք, ոչ թե գծենք նեղ, յուրահատուկ, համատեղ. Ես հետո այդ ժամանակ, որ նոյեմբերանից մինչև Իջևան այդ բերքաբերին, այդ ջրանցքով մինչև այդ ճովազը, ինքը ուրեմն նկատի ունեցավ, կարողացավ հետ վերցնել ապացուցելով տարածքներ ջրամբարի դիմաց, տարածքներ, նրանք տարածքները հանձնեցին, մենք համատեղ ջրամբարը, որ մինչև այսօր համատեղը չծուլարայեց. Այսինքն այդ սահմանները մենք մեր շուրթերով գծեցինք, և այդ սահմանների յուրաքանչյուր ուրեմն գիծը հայ զինվորի, հայ կամավորի, հայ աշխարհազորայինի, հայ գյուղացու շուրթերով ակուսված, և այդ հողի բույրով, որ մենք ինչքան գնում ենք, այդ բույրը տարածում ենք, մի յուրահատուկ հոտ կա, որ մենք նաև զգացինք Քարվաճարում, երբ որ մտնում ենք, ասում թե Քարվաճարը այնքան էլ այսպես իրանից մշակութային արժեքներ այնքան էլ չկան, բայց ամեն քարում, երբ որ մենք Քարվաճարում ենք, արդեն ամեն քարում, ամեն շնչում ուզում ենք, այստեղ անպայման բերդը, այստեղ անպայման քաղաքը, այստեղ տնկիներ են եղել, հայկական Ծիրանի ու Հոնի տնկիներ են եղել, ու մենք գտնում ենք այդ հողի բույրը։ Ուրեմն ամուսնության հետ կապված ինքը 1995-96 թվականին նոր իմացավ, իր ծննդյանօրը կարծեմ 95 թվականին ծննդյանօրը նոր իմացավ, երբ որ ասի Վազգեն, այս տարի պիտի ամուսնանաս, արդեն ես տեսել եմ ես աշկովանում, եվ ասես չէ, սխալվում ես, ասում է, բա դու երբ ես ամուսնան, ասի, ես արդեն իրենք է եխավում եմ, բանում եմ, ասում է, բարի չի տուն չես կրում ես կան ժամանակ, ա, իրող դու ամուսնացած ես, ասի, ամուսնացած ես, ասում է, բա ինչով է տարբերում, կոյկյանք ենք կյանք ես, երկ նայն եղեք իմ ոտ, ուրեմն, և այդ ժամանակ ասեց, գիտես ինչ, եթե մենք լիակատար հաղթանակ չտանենք, դու կարտացել ես, մխիթար սպարապետ, կարտացել ես այն գրքերը, որ մեր զորավարները ուրեմն միշտ իրանց կանանց երբեմն թողնում են ուրիշների ձեռքում, դու պատկերացնում ես, որ հայ զորավարը ամուսնանալ, մենք պարտվենք, եթե ես պարտվեմ, դա Հայաստանն է պարտվում, իսկ դու պատկերացնում ես, որ անտեր մնան մեր երեխեքը, այս բանով մի քիչ կապեց այդ դատողությամբ, ասի չէ, բայց ինչի, եթե դու վճռական մենակ ես, ուրեմն վճռական մենակով է հաղթանակ կտարես, դրանից ելնելով քո ընտանիքը, ամբողջ Հայաստանը, ամբողջ բանակը դա իմ ընտանիքն է, ասի էդի չափածով բաներ ես ասում, մենք ոչ արձակագիր ենք, ոչ էլ իսկ 60-ամյակի արդեն ես որ քանի որ նկատել էի, այդ տարի արդեն եկավացավ հավանել եմ, միջիարս մենք նույն համարի կոշիքներ ենք հարկնում ու մեզ նույն համարի կոշիքներ են նրել բերել, ես մի անգամ էր հարկեր, ինքը այդ օրը այդ կոշիքները հատար գնաց, ես իրատ բաժում մի քիչ բարձրել, ես հատար բարխոշ, գնացի, ասել մեկ էլ եկավ ասավարկո կոշիքները, այն քամերներում ու շպրտես էր ես, հավանել եմ, վերջ, ամուսնանում եմ, ու ասում ես ինչը պայն մեղավոր, ես կոշիքները ես շպրտում էր ես, ասում է, սարանք են մեղավոր, ես արդասի է պրոցեսը, ասի բարը գարես են ուզել, ասում է, դե շուտ արա, զանք է, ասում ու զանք է, մամայի են, կերու, հոգիս հանգվ է, չէ, ամեն որ գալիս են, մեկ է շապատը մեկ, ենք ասում է, պագի ասած դեղ չի, դարբասները, երբ անգամ գրետա մայրիկին մերժել են, ասել է, մերս չես կարամատնես, որտեր ուրիշ տրությունը, Վազգենես դեղ չի, ասեց, խապում ես, ներս թով, ես կամ միատ տեսնեմ դրա հագուստը ինչ վիճակում աբան, ասի չէ, ներս չէ տողնում, պրոպուս ասագրեմ, ներս կկաս, չէ, չէ, ներս մտնի,
Եվ այդ օրը ինքը ուրեմն արդեն իսկ մի աղջկա, որ մինչև վերջը իրան սիրեց, այդ աղջկա հավանել է։ Ես հաջորդ օրը կանչեցի, եկա, գնացին ու ձևում, բոլորը հավանել էին, ընտիրներ կան, բայց մի շաբաթ հետո ուրիշ բան կատարվեց, այդ տեխնիկան, որ չստացվեց այդ ամուսնությունը։